Нашего дальнейшего внимания, конечно, требует, я согласен с коллегами, которые... Մեր ուշադրությունը կենտրոնացած կլինի հայ-ադրբեջանական համալիր կարգավորման ջանքերի ամրապնդմանն առնչվող հարցերին։ Դա բնականաբար սուր հարց է, որ մեր ուշադրության կարիքն ունի։ Դրական են գնահատում Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների Սոչիի հոկտեմբերյան գագաթնաժողովը, որ անցավ ձեր խոնարհ ծառայի ներկայությամբ։ Ադրբեջանը եւ Արմենիա в присутствии вашего покорного слуги президента России. Состоявшиеся переговоры создали... Այդ բանակցությունները լավ հիմք են ստեղծել սկզբունքային հարցերի շուրջ ապագա փոխզիջումների համար։ Կարևոր էր, որ համատեղ հայտարարությունում բարձր մակարդակով վերաստատվեց հավատարմությունը Եռակողմ հայտարարություններին, ինչպես նաև մեր համատեղ ֆորմատի առանցքային դերին, ուղղված Հարավային Կովկասում խաղաղության և կայունության հաստատմանը։ Միայն այդ պայմանավորվածությունները հետևողական կատարելու դեպքում սահմանների դելիմիտ ացայի տրանսպորտային ապաշրջապակման հումանիտար հարցերի լուծման դեպքում կարելի է հասնել Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների կայուն կարգավորմանը։ Տարնախ պրոբլեմ можно добиться устойчивой нормализации отношений Армении и Азербайджана. Надеемся, что это позволит Հույս ունենք, որ դա ի վերջո թույլ կտա հասնել խաղաղության պայմանագրի կնքմանը Երևանի և Բաքվի միջև։ Այս հարցերը նաև Հայաստանի վարչապետի հետ երկկողմ հանդիպման ժամանակ կքննարկենք։ В ходе нашей сегодняшней двусторонней встречи ещё об этом, конечно, будем говорить.